Ստեփանակերտի թիվ 1, 3, 4 եւ 5 պետական մակապարտեզներն այսօր չեն գործել հաց չունենալու պատճառով։ Քաղաքապետարանի աշխատակազմի կրթության եւ սպորտի բաժնի պետն ասում է, մատակարարը միայն առավոտյան է տեղեկացրել, որ հաց չի լինելու։ Մատակարարը պետք է բերեր եւ բաժաներ ժամը 8-ին նախաճաշին հաց, բայց արդեն ժամը 8-ին, 8-ից 15 մանկապարտեզների տնօրենները արդեն տեղեկացրին, որ մատակարարները ասում են, որ գիշերը սպասում էին արյուրի, արյուրը չբերեցին, դրա համար չկարողացան հաց թխել ու մատակարարել մանկապարտեզներին։ Թիվ 6 պետական մանկապարտեզն այլ արտադրամասից է հաց ձեռք բերում։ Իսկ թիվ 2 պետական մանկապարտեզում, որտեղ ամենաշատ երեխաներն են հաճախում, խնդիրը մի կերպ են հաղթահարել։ Նախաճաշին շիլայեր էին պատրաստել, դրա համար նրանք շարունակեցին, կարողացան թե տներից, թե ծանոթ բարեկամներից, կներեք, որ այսպես եմ արտահայտվում, կարողացան հայթայթել հաց և մանկապարտեզը, այդ բազմականակ մեծ մանկապարտեզը քաղաքի գործեց։ Թիվ 3 պետական մանկապարտեզում զանգել են ու ծնողներին զգուշացրել, որ չբերեն երեխաներին, ովքեր արդեն բերել էին, ստիպված էին տրանսպորտի բացակայության պայմաններում վերադառնալ տուն։ Ներողություն եմ խնդրում բոլորից, բայց դա մեր պատճառով չէր, էլի ինձ նախորոք չէին ասել իրենք։ Ես ասել եմ, գոնե գիշերը զանգեիք, ասեիք, ասում ա, մենք էլ չենք իմացել, պիտի մեզ ալյուրը տային, բոլորին տվել են, մեզ չեն տվել։ Մայրաքաղաքի պետական մանկապարտեզներին հաց մատակարարող արտադրամասերը 6 օրվա համար ալյուր կստանան, այն կտրամադրի սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարությունը։ 6 օրվա կտրվածքով մենք կստանանք ալյուր, պայմանավորվել ենք փարերի հետ, որտեղ հնարավորություն կա, որպեսզի հաց թխեն և մատակարարեն։ Այս պահեդրությամբ չգիտեմ ինչ կլինի, բայց հացը լինելու է, ինչքանով կկարողանանք մատակարարները կբերեն և կշարունակենք։ Այն, որ ադրբեջանական շրջափակումը բազմաթիվ խնդիրներ է հարուցել կրթական համակարգում, պատասխանատուները չեն թաքցնում։ Ըստ նրանց, եթե գոնե հումանիտար բեռնափոխադրումները չվերսկսվեն, Արցախի նախադպրոցական ցանցը կդադարեցնի աշխատանքը օգոստոսի վերջին։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օռ լրատվական։